learningphrases.com. More information in the video description. Ողջույն. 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 Ողջույն բոլորին. Ողջույն բոլորին. Ողջույն բոլորին. Բարի առավոտ. Բարի առավոտ. Բարի առավոտ. Վաղուց չենք հանդիպել. Վաղուց չենք հանդիպել. Վաղուց չենք հանդիպել. Հաճելի է ծանոթանալ. Հաճելի է ծանոթանալ. Հաճելի է ծանոթանալ. Կտեսնվենք. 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 Ցտեսություն. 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 Մինչ վաղը. Մինչ վաղը. Մինչ վաղը. Շնորհակալություն. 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 Դու ինձ դուր ես գալիս. Դու ինձ դուր ես գալիս. Դու ինձ դուր ես գալիս. Շատ զվարճալի ես. Շատ զվարճալի ես. Շատ զվարճալի ես. Ընտիր ես. Ընտիր ես. Ընտիր ես. Շատ գեղեցիկ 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 ես.
Սիրում ես ինձ։ Սիրում ես ինձ։ Սիրում ես ինձ։ Շատ եմ սիրում քեզ։ Շատ եմ սիրում քեզ։ Շատ եմ սիրում քեզ։ Չեմ սիրում քեզ։ Չեմ սիրում քեզ։ Չեմ սիրում քեզ։ Շատ եմ կարոտում քեզ։ Շատ եմ կարոտում քեզ։ Շատ եմ կարոտում քեզ։ Արի գրկեմ քեզ։ Արի գրկեմ քեզ։ Արի գրկեմ քեզ։ Ինչ է անունդ։ Ինչ է անունդ։ Ինչ է անունդ։ Անունս է։ Անունս է։ Անունս է։ Ո՞վ ես դու։ Ո՞վ ես դու։ Ո՞վ ես դու։ Ես ուսանող եմ։ Ես ուսանող եմ։ Ես ուսանող եմ։ Աշխատում եմ հիվանդանոցում։ Աշխատում եմ հիվանդանոցում։ Աշխատում եմ հիվանդանոցում։ Որ երկրից ես։ Որ երկրից ես։ Որ երկրից ես։ Ես գերմանացի եմ։ Ես գերմանացի եմ։ Ես գերմանացի եմ։ Ես իսպանացի եմ։ Ես իսպանացի եմ։ Ես իսպանացի եմ։ Ես մեքսիկացի եմ։ Ես մեքսիկացի եմ։ Ես մեքսիկացի եմ։
Ես ֆրանսիացի եմ։ Ես ֆրանսիացի եմ։ Ես ֆրանսիացի եմ։ Քանի տարեկան ես։ Քանի տարեկան ես։ Քանի տարեկան ես։ Քսանհինգ տարեկան եմ։ Քսանհինգ տարեկան եմ։ Քսանհինգ տարեկան եմ։ Ժամը քանիսն է։ Ժամը քանիսն է։ Ժամը քանիսն է։ Ցերեկվա ժամը 4-ն է։ Ցերեկվա ժամը 4-ն է։ Ցերեկվա ժամը 4-ն է։ Այսօր ժամանակ չունեմ։ Այսօր ժամանակ չունեմ։ Այսօր ժամանակ չունեմ։ Վաղը ծննդյանս օրն է։ Վաղը ծննդյանս օրն է։ Վաղը ծննդյանս օրն է։ Այս տարի չեմ ուզում ծնունդս նշել։ Այս տարի չեմ ուզում ծնունդս նշել։ Այս տարի չեմ ուզում ծնունդս նշել։ Ծնունդը շնորհավոր։ Ծնունդը շնորհավոր։ Ծնունդը շնորհավոր։ Ուրախ հանգստյան օրեր եմ մաղթում։ Ուրախ հանգստյան օրեր եմ մաղթում։ Ուրախ հանգստյան օրեր եմ մաղթում։ Բարի ճանապարհ։ Բարի ճանապարհ։ Բարի ճանապարհ։ Այսօր սեպտեմբերի 9-ն է։ Այսօր սեպտեմբերի 9-ն է։ Այսօր սեպտեմբերի 9-ն է։ Ինչ օր է այսօր։ Ինչ օր է այսօր։ Ինչ օր է այսօր։ Այսօր երեքշաբթի է։
Այսօր երեքշաբթի է։ Այսօր երեքշաբթի է։ Շատ զբաղված եմ այսօր։ Շատ զբաղված եմ այսօր։ Շատ զբաղված եմ այսօր։ Ինչ ես արել այսօր։ Ինչ ես արել այսօր։ Ինչ ես արել այսօր։ Վաղը չորեքշաբթի է։ Վաղը չորեքշաբթի է։ Վաղը չորեքշաբթի է։ Ինչ ես անելու վաղը։ Ինչ ես անելու վաղը։ Ինչ ես անելու վաղը։ Ինչ ես ուզում անել վաղը։ Ինչ ես ուզում անել վաղը։ Ինչ ես ուզում անել վաղը։ Վաղն ուզում եմ հանդիպել հայրիկիս։ Վաղն ուզում եմ հանդիպել հայրիկիս։ Վաղն ուզում եմ հանդիպել հայրիկիս։ Ինչ ես արել երեք։ Ինչ ես արել երեք։ Ինչ ես արել երեք։ Կարող ես մի քիչ դանդաղ խոսել, խնդրում եմ։ Կարող ես մի քիչ դանդաղ խոսել, խնդրում եմ։ Կարող ես մի քիչ դանդաղ խոսել, խնդրում եմ։ Կարող ես կրկնել նախադասությունը, խնդրում եմ։ Կարող ես կրկնել նախադասությունը, խնդրում եմ։ Կարող ես կրկնել նախադասությունը, խնդրում եմ։ Կկրկնես, խնդրում եմ։ Կկրկնես, խնդրում եմ։ Կկրկնես, խնդրում եմ։ Կգրես դա, խնդրում եմ։ Կգրես դա, խնդրում եմ։
Կգրես դա, խնդրում եմ. Կհեգես բառը, խնդրում եմ. Կհեգես բառը, խնդրում եմ. Կհեգես բառը, խնդրում եմ. Կբացատրես, ինչ է նշանակում այս բառը. Կբացատրես, ինչ է նշանակում այս բառը. Կբացատրես, ինչ է նշանակում այս բառը. Չլսեցի դա. Չլսեցի դա. Չլսեցի դա. Ինչ է նշանակում. Ինչ է նշանակում. Ինչ է նշանակում. Չեմ հասկանում նշանակությունը. Չեմ հասկանում նշանակությունը. Չեմ հասկանում նշանակությունը. Չեմ հասկանում այս արտահայտությունը. Չեմ հասկանում այս արտահայտությունը. Չեմ հասկանում այս արտահայտությունը. Ինչպես ես? Ինչպես ես? Ինչպես ես? Հրաշալի. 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 Շատ ուրախ եմ. Շատ ուրախ եմ. Շատ ուրախ եմ. Շատ հոգնած եմ. Շատ հոգնած եմ. Շատ հոգնած եմ. Շատ տխուր եմ. Շատ տխուր եմ. Շատ տխուր եմ. Շատ անհանգիստ եմ. Շատ անհանգիստ եմ. Շատ անհանգիստ եմ. Մրսել եմ. Մրսել եմ. Մրսել եմ.
Լավ չեմ զգում։ Լավ չեմ զգում։ Լավ չեմ զգում։ Շատ մտահոգություններ ունեմ։ Շատ մտահոգություններ ունեմ։ Շատ մտահոգություններ ունեմ։ Մի անհանգստացիր։ Մի անհանգստացիր։ Մի անհանգստացիր։ Ծարավ եմ։ Ծարավ եմ։ Ծարավ եմ։ Ինչ կցանկանայիր խմել։ Ինչ կցանկանայիր խմել։ Ինչ կցանկանայիր խմել։ Ջուր կցանկանայի խմել։ Ջուր կցանկանայի խմել։ Ջուր կցանկանայի խմել։ Գինի կցանկանայիր խմել։ Գինի կցանկանայիր խմել։ Գինի կցանկանայիր խմել։ Մի հատ սուրճ խնդրում եմ։ Մի հատ սուրճ խնդրում եմ։ Մի հատ սուրճ խնդրում եմ։ Մի բաժակ սուրճ կցանկանայի։ Մի բաժակ սուրճ կցանկանայի։ Մի բաժակ սուրճ կցանկանայի։ Թեյ խմել սիրում ես։ Թեյ խմել սիրում ես։ Թեյ խմել սիրում ես։ Թեյ կամ ջուր կցանկանայիր։ Թեյ կամ ջուր կցանկանայիր։ Թեյ կամ ջուր կցանկանայիր։ Ծարավ չեմ։ Ծարավ չեմ։ Ծարավ չեմ։ Ինչ կցանկանայիր ուտել երեկոյան։ Ինչ կցանկանայիր ուտել երեկոյան։ Ինչ կցանկանայիր ուտել երեկոյան։
Կշտացար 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 Կշտացա Իս դու Կշտացա Իս դու Կշտացա Իս դու Սովից մեռնում եմ Սովից մեռնում եմ Սովից մեռնում եմ Ուտել եմ ուզում Ուտել եմ ուզում Ուտել եմ ուզում Ինչ կուզենայիր ուտել Ինչ կուզենայիր ուտել Ինչ կուզենայիր ուտել Աղցան կուզենայի Աղցան կուզենայի Աղցան կուզենայի Արդեն կերել եմ Արդեն կերել եմ Արդեն կերել եմ Արիշտակ ցանկանայի Արիշտակ ցանկանայի Արիշտակ ցանկանայի Ապուր կցանկանայի Ապուր կցանկանայի Ապուր կցանկանայի Սոված չեմ Սոված չեմ Սոված չեմ Մենյու ունեք Մենյու ունեք Մենյու ունեք Մատուցող, մենյուն կբերեք, խնդրում եմ Մատուցող, մենյուն կբերեք, խնդրում եմ Մատուցող, մենյուն կբերեք, խնդրում եմ Մատուցող, հաշիվը խնդրում եմ Մատուցող, հաշիվը խնդրում եմ Մատուցող, հաշիվը խնդրում եմ
Ինչ խորհուրդ կտայիք։ Ինչ խորհուրդ կտայիք։ Ինչ խորհուրդ կտայիք։ Խնդրում եմ նախապես զանգեք ամրագրելու համար։ Խնդրում եմ նախապես զանգեք ամրագրելու համար։ Խնդրում եմ նախապես զանգեք ամրագրելու համար։ Ինչպիսին է եղանակը այսօր։ Ինչպիսին է եղանակը այսօր։ Ինչպիսին է եղանակը այսօր։ Կանձրևի այսօր։ Կանձրևի այսօր։ Կանձրևի այսօր։ Այսօր շատ շոգ է։ Այսօր շատ շոգ է։ Այսօր շատ շոգ է։ Այսօր արևը շողում է։ Այսօր արևը շողում է։ Այսօր արևը շողում է։ Այսօր եղանակը շատ լավն է։ Այսօր եղանակը շատ լավն է։ Այսօր եղանակը շատ լավն է։ Ինչ կցանկանայիր գնել։ Ինչ կցանկանայիր գնել։ Ինչ կցանկանայիր գնել։ Կցանկանայի քաղաքի քարտեզը գնել։ Կցանկանայի քաղաքի քարտեզը գնել։ Կցանկանայի քաղաքի քարտեզը գնել։ Մի զույգ կոշիկ կուզենայի գնել։ Մի զույգ կոշիկ կուզենայի գնել։ Մի զույգ կոշիկ կուզենայի գնել։ Ինձ այս մեկը ցույց տվեք, խնդրեմ։ Ինձ այս մեկը ցույց տվեք, խնդրեմ։ Ինձ այս մեկը ցույց տվեք, խնդրեմ։ Ինչ արժի բոլորը միասին։ Ինչ արժի բոլորը միասին։ Ինչ արժի բոլորը միասին։
Oh, shat tanke. Oh, shat tanke. Oh, shat tanke. Chapazans tanke. Chapazans tanke. Chapazans tanke. Porchunem. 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 Dramapanakas kortsrelem. Dramapanakas kortsrelem. Dramapanakas kortsrelem. Ktsankanayi dollara pokhanakel evroyov. Ktsankanayi dollara pokhanakel evroyov. Ktsankanayi dollara pokhanakel evroyov. Երեք մրսեցի. Երեք մրսեցի. Երեք մրսեցի. Չկարողացա քնել. Չկարողացա քնել. Չկարողացա քնել. Մրսել եմ ու ամբողջ առավոտ հազում էի. Մրսել եմ ու ամբողջ առավոտ հազում էի. Մրսել եմ ու ամբողջ առավոտ հազում էի. Երեսունինը աստիճան ջերմություն ունեմ. Երեսունինը աստիճան ջերմություն ունեմ. Երեսունինը աստիճան ջերմություն ունեմ. Հիվանդ եմ, շատ վատ եմ զգում. Հիվանդ եմ, շատ վատ եմ զգում. Հիվանդ եմ, շատ վատ եմ զգում. Անընդհատ գլխացավ ունեմ. Անընդհատ գլխացավ ունեմ. Անընդհատ գլխացավ ունեմ. Ստամոքսս ցավում է, ի՞նչ անեմ. Ստամոքսս ցավում է, ի՞նչ անեմ. Ստամոքսս ցավում է, ի՞նչ անեմ. Հուսով եմ, շուտով կարողջանաս. Հուսով եմ, շուտով կարողջանաս. Հուսով եմ, շուտով կարողջանաս.
Մաշկս շատ զգայուն է։ Մաշկս շատ զգայուն է։ Մաշկս շատ զգայուն է։ Ինչ որ բանից ալերգիա ունես։ Ինչ որ բանից ալերգիա ունես։ Ինչ որ բանից ալերգիա ունես։ Ինչ է դա։ Ինչ է դա։ Ինչ է դա։ Ո՞վ է սա։ Ո՞վ է սա։ Ո՞վ է սա։ Ո՞վ է այս շանտերը։ Ո՞վ է այս շանտերը։ Ո՞վ է այս շանտերը։ Ինչ արեցիր։ Ինչ արեցիր։ Ինչ արեցիր։ Որտեղ ես աշխատում։ Որտեղ ես աշխատում։ Որտեղ ես աշխատում։ Շատ ես աշխատում։ Շատ ես աշխատում։ Շատ ես աշխատում։ Ինչ գիտես։ Ինչ գիտես։ Ինչ գիտես։ Ուր էիր գնացել երեկ երեկոյան։ Ուր էիր գնացել երեկ երեկոյան։ Ուր էիր գնացել երեկ երեկոյան։ Ո՞վ է քո սիրած գրողը։ Ո՞վ է քո սիրած գրողը։ Ո՞վ է քո սիրած գրողը։ Ո՞վ է քո սիրած դերասանը։ Ո՞վ է քո սիրած դերասանը։ Ո՞վ է քո սիրած դերասանը։ Ներս եկ, խնդրեմ։ Ներս եկ, խնդրեմ։ Ներս եկ, խնդրեմ։ Փակիր դուռը, խնդրում եմ։ Փակիր դուռը, խնդրում եմ։ Փակիր դուռը, խնդրում եմ։ Նստիր, խնդրեմ։
Նստիր, խնդրեմ. Նստիր, խնդրեմ. Հանգստացիր. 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 Լուր մնա, խնդրում եմ. Լուր մնա, խնդրում եմ. Լուր մնա, խնդրում եմ. Մի խոսիր. Մի խոսիր. Մի խոսիր. Խնդրում եմ, լսիր. Խնդրում եմ, լսիր. Խնդրում եմ, լսիր. Մի աղմկիր, խնդրում եմ. Մի աղմկիր, խնդրում եմ. Մի աղմկիր, խնդրում եմ. Մի լացիր. Մի լացիր. Մի լացիր. Ինչու ես ծիծաղում? Ինչու ես ծիծաղում? Ինչու ես ծիծաղում? Խնդրում եմ, սպասիր մի փոքր, մի վայրկյանից կվերադառնամ. Խնդրում եմ, սպասիր մի փոքր, մի վայրկյանից կվերադառնամ. Խնդրում եմ, սպասիր մի փոքր, մի վայրկյանից կվերադառնամ. Արի 10 րոպե հանգստանանք։ Արի 10 րոպե հանգստանանք։ Արի 10 րոպե հանգստանանք։ Արի կինո գնանք։ Արի կինո գնանք։ Արի կինո գնանք։ Ծխել նարկելված է։ Ծխել նարկելված է։ Ծխել նարկելված է։ Արի միասին գնանք։ Արի միասին գնանք։ Արի միասին գնանք։ Խնդրում եմ, մի քիչ դանդաղ քայլիր։ Խնդրում եմ, մի քիչ դանդաղ քայլիր։ Խնդրում եմ, մի քիչ դանդաղ քայլիր։
Ժամանակ մի կորցրու։ Ժամանակ մի կորցրու։ Ժամանակ մի կորցրու։ Խնդրում եմ անջատիր երաժշտությունը։ Խնդրում եմ անջատիր երաժշտությունը։ Խնդրում եմ անջատիր երաժշտությունը։ Խնդրում եմ անջատիր բջջայինդ։ Խնդրում եմ անջատիր բջջայինդ։ Խնդրում եմ անջատիր բջջայինդ։ Երբ ես վերադարձնելու իմ փողը։ Երբ ես վերադարձնելու իմ փողը։ Երբ ես վերադարձնելու իմ փողը։ Մի միտք ունեմ։ Մի միտք ունեմ։ Մի միտք ունեմ։ Շատ լավ միտք է։ Շատ լավ միտք է։ Շատ լավ միտք է։ Շատ հետաքրքիր թեմա է։ Շատ հետաքրքիր թեմա է։ Շատ հետաքրքիր թեմա է։ Ինչ կարծիքի ես։ Ինչ կարծիքի ես։ Ինչ կարծիքի ես։ Ուզում եմ քո տեսակետն իմանալ։ Ուզում եմ քո տեսակետն իմանալ։ Ուզում եմ քո տեսակետն իմանալ։ Չեմ հասկանում, ինչ նկատի ունես։ Չեմ հասկանում, ինչ նկատի ունես։ Չեմ հասկանում, ինչ նկատի ունես։ Համաձայն ես։ Համաձայն ես։ Համաձայն ես։ Չեմ կարծում, որ սխալ բան եմ արել։ Չեմ կարծում, որ սխալ բան եմ արել։ Չեմ կարծում, որ սխալ բան եմ արել։ Ճիշտ ես։ Ճիշտ ես։ Ճիշտ ես։
Դա իրոք այդպես է։ Դա իրոք այդպես է։ Դա իրոք այդպես է։ Ես քեզ հաղորդագրություն եմ ուղարկել։ Ես քեզ հաղորդագրություն եմ ուղարկել։ Ես քեզ հաղորդագրություն եմ ուղարկել։ Որն է հեռախոսիդ համարը։ Որն է հեռախոսիդ համարը։ Որն է հեռախոսիդ համարը։ Բջջային հեռախոսս չի աշխատում։ Բջջային հեռախոսս չի աշխատում։ Բջջային հեռախոսս չի աշխատում։ Ինչ է պատահել։ Ինչ է պատահել։ Ինչ է պատահել։ Որտեղ ես կորցրել բջջային հեռախոսդ։ Որտեղ ես կորցրել բջջային հեռախոսդ։ Որտեղ ես կորցրել բջջային հեռախոսդ։ Վաղը քեզ իմեյլ կուարգեմ։ Վաղը քեզ իմեյլ կուարգեմ։ Վաղը քեզ իմեյլ կուարգեմ։ Մոռացել եմ գաղտնաբառս։ Մոռացել եմ գաղտնաբառս։ Մոռացել եմ գաղտնաբառս։ Մոռացել եմ քո անունը։ Մոռացել եմ քո անունը։ Մոռացել եմ քո անունը։ Հիմար ես։ Հիմար ես։ Հիմար ես։ Ինչպես ես համարձակվում նման կերպ խոսել ինձ հետ։ Ինչպես ես համարձակվում նման կերպ խոսել ինձ հետ։ Ինչպես ես համարձակվում նման կերպ խոսել ինձ հետ։ Օգնության կարիք ունես։ Օգնության կարիք ունես։ Օգնության կարիք ունես։
Կարող ես օգնել ինձ։ Կարող ես օգնել ինձ։ Կարող ես օգնել ինձ։ Շտապ օգնություն կանչիր, խնդրում եմ։ Շտապ օգնություն կանչիր, խնդրում եմ։ Շտապ օգնություն կանչիր, խնդրում եմ։ Կներես, չեմ կարող օգնել քեզ։ Կներես, չեմ կարող օգնել քեզ։ Կներես, չեմ կարող օգնել քեզ։ Որտեղ է հիվանդանոցը։ Որտեղ է հիվանդանոցը։ Որտեղ է հիվանդանոցը։ Ուր ես գնում։ Ուր ես գնում։ Ուր ես գնում։ Պետք է տուն գնամ հիմա։ Պետք է տուն գնամ հիմա։ Պետք է տուն գնամ հիմա։ Ինչպես կարող եմ հասնել փոստային բաժանմունք։ Ինչպես կարող եմ հասնել փոստային բաժանմունք։ Ինչպես կարող եմ հասնել փոստային բաժանմունք։ Որտեղ է մոտակա դեղատունը։ Որտեղ է մոտակա դեղատունը։ Որտեղ է մոտակա դեղատունը։ Այստեղ ազատ է։ Այստեղ ազատ է։ Այստեղ ազատ է։ Մի հարց ունեմ։ Մի հարց ունեմ։ Մի հարց ունեմ։ Կարող եմ մեկ հարց տալ։ Կարող եմ մեկ հարց տալ։ Կարող եմ մեկ հարց տալ։ Չգիտեմ։ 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 Ոչինչ։
Ոչինչ. Ոչինչ. Խնդրում եմ, նորից ասա դա. Խնդրում եմ, նորից ասա դա. Խնդրում եմ, նորից ասա դա. Կներես, որ խանգարեցի, շարունակիր. Կներես, որ խանգարեցի, շարունակիր. Կներես, որ խանգարեցի, շարունակիր. Ինչ ասացիր? Ինչ ասացիր? Ինչ ասացիր? Ամուսնացած ես? Ամուսնացած ես? Ամուսնացած ես? Ընկերուհի ունես? Ընկերուհի ունես? Ընկերուհի ունես? Ընկեր ունես? Ընկեր ունես? Ընկեր ունես? Մի երազանք ունեմ. Մի երազանք ունեմ. Մի երազանք ունեմ. Երազում եմ աշխարհն ավելի լավը դարձնել. Երազում եմ աշխարհն ավելի լավը դարձնել. Երազում եմ աշխարհն ավելի լավը դարձնել. Ինձ համար մի գառնուկ նկարիր. Ինձ համար մի գառնուկ նկարիր. Ինձ համար մի գառնուկ նկարիր. Որտեղ ես? Որտեղ ես? Որտեղ ես? Պետք է գնամ. Պետք է գնամ. Պետք է գնամ. Կարևոր չէ, ինչ են ասում ուրիշները.
Կարևոր չէ ինչ են ասում ուրիշները։ Կարևոր չէ ինչ են ասում ուրիշները։ Ինչ էլ ասես, ինձ համար միևնույնն է։ Ինչ էլ ասես, ինձ համար միևնույնն է։ Ինչ էլ ասես, ինձ համար միևնույնն է։ Ես իրոք ոչ մի բան չեմ կարող անել։ Ես իրոք ոչ մի բան չեմ կարող անել։ Ես իրոք ոչ մի բան չեմ կարող անել։ Քո նախադասությունը սխալ է։ Քո նախադասությունը սխալ է։ Քո նախադասությունը սխալ է։ Շատ եմ ցավում դրա համար։ Շատ եմ ցավում դրա համար։ Շատ եմ ցավում դրա համար։